Okay, անցած դասերում մենք կատարեցինք պարզ գործողություններ մեր այս MySQL Workbench-ից, այսինքն այստեղ ստեղծեցինք table, նրանում ավելացրեցինք որոշակի ինֆորմացիա, կարդացինք այդ ինֆորմացիան եւ այլն։ Եվ հիմա եկեք պատկերացնենք մի դեպք, երբ օրինակ այստեղ մենք ունենք այս մեր orders table-ը, որի մեջ ավելացրել ենք product name, price, order date եւ այլն։ Եվ այստեղ ցանկանում ենք նաև պահպանել ինֆորմացիան, թե ինչ կատեգորիայի order է այս product-ը, ապրանքը, թե ինչ կատեգորիայի է այն եղել։ Եվ օրինակ եկեք ենթադրենք, որ այստեղ մենք ունենք MacBook Pro եւ ունենք LG TV, օրինակ TV-ները մենք ցանկանում ենք կատեգորիաների առանձնացնել որպես TV-ներ։ MacBook-ը օրինակ ցանկանում ենք որպես կատեգորիա առանձնացնել համակարգիչներ կամ computers։ Canon կամերան կարող ենք որպես կատեգորիա առանձնացնել որպես կամերաներ, cameras եւ այլն։ Այսինքն այստեղ մենք ցանկանում ենք եւս մեկ այլ table ստեղծել, որը կոչվի category կամ product category, եւ ելի կապ պետք է ստեղծենք մեր այդ orders table-ի հետ, սակայն մենք արդեն ունենք այս մեր orders table-ը եւ նրանում փոփոխություն պետք է կատարենք։ Եվ հիմա կսովորենք թե դա ինչպես կարող ենք կատարել եւ այստեղ նախ մենք պետք է ստեղծենք այդ մեր table-ը։ Սակայն մինչ առաջ անցնելը այստեղ մեկ բան էլ եկեք ցույց տամ, օրինակ այս աճի հատվածում մենք ունենք այս SQL additions-ները, որը չենք օգտագործում, եւ եթե ցանկանում եք այն փակել, այստեղ կարող եք գնալ view panels, այստեղ գնանք hide secondary sidebar եւ այն կփակի այստեղ։ Եվ հիմա մենք ցանկանում ենք ստեղծել այդ մեր category table-ը եւ դրա համար ելի եկեք այստեղ բացենք եւս մեկ tab, դա կարող ենք այստեղ այս մեր create new SQL tab-ի վրա։ Եվ այստեղ ելի create statement-ը պետք է գրենք։ Այստեղ կգրենք create table եւ այստեղ գրենք category։ Եվ ելի ամեն կատեգորի պետք է ունենա ID, որը կլինի integer եւ կլինի auto increment։ Այստեղ կարող են գրել name, category name-ը, այստեղ կարող են գրել varchar 255 եւ այսքանը։ Այսինքն մենք ընդամենը այս կատեգորիա table-ի մեջ ցանկանում ենք պահպանել նրա անվանումը եւ ID-ն կօգտագործենք, որպեսզի relation ստեղծենք։ Այստեղ մոռացել ենք ելի գրենք primary key-ն, այստեղ կգրենք primary key, որը կլինի ID-ն։ Եվ հիմա սառանանենք։ Եվ ինչպես տեսնում ենք, այս query-ն հաջողությամբ execute եղավ, եւ հիմա եթե այստեղ refresh անենք մեր table-ները, ապա կտեսնենք, որ մենք նաեւ այստեղ ունենք category table-ը, եւ այստեղ եւս մեկ բան կուզեմ ձեզ ցույց տալ, այստեղ օրինակ եթե աջ կլիկ անեք այս մեր column-ների վրա category, այստեղ ինչպես տեսնում եք, կա send to SQL editor եւ կարող եք այստեղ insert statement-ի վրա սեղմել, որը ավտոմատ կերպով կգեներացնի ձեր համար insert statement-ը։ Կամ եթե ուզում եք ամբողջությամբ բոլոր կատեգորիաները տեսնել, select all statement-ը կստեղծի։ Կամ եթե ցանկանում եք ինչ-որ մի կատեգորիա update անել, որը հետագայում մենք կսովորենք, այստեղ update statement-ը կարող եք գրել։ Եվ հիմա եկեք այստեղ insert statement-ից օգտվենք եւ այն այստեղ բերենք նոր տող։ Եվ ինչպես տեսնում եք, այն այստեղ գրել է insert into code tubes db category եւ այստեղ տվել է թե ինչ value-ներ ենք insert անելու, որը կլինի ID-ն եւ name-ը, եւ այստեղ որպես value-ներ մենք պետք է ավելացնենք ID-ն եւ name-ը։ Այստեղ իհարկե մենք ID-ն չենք ցանկանում ավելացնել, քանի որ այն auto increment է լինելու։ Այստեղ name-ը կթողնենք եւ այստեղ ընդամենը սա եկեք սենց անենք եւ Name-ը այս դեպքում օրինակ կավելացնենք որպես computers եւ այստեղ կավելացնենք նաեւ cameras, նաեւ կավելացնենք TV։ Ամեն այսերը կարող ենք անել computer, camera, TV։ Եվ հիմա կարող ենք սա նշել եւ run անել այս մեր SQL statement-ը։ Եվ ինչպես տեսնում եք, հաջողությամբ այստեղ ավելացավ։ Հիմա եթե լի աջ կլիկ անեմ եւ այստեղ գնանք send to SQL editor եւ այստեղ գրենք select all statement, այստեղ նախ եկեք գնանք նոր տող, որպեսզի էլի չխառնի իրար, եւ այստեղ սեղմենք select all, այստեղ ինչպես տեսնում եք, category ID եւ category name-ը, այստեղ մի քիչ այլ կերպով է գրում, քանի որ այնտեղ նաեւ նշում է, թե որ database-ից ենք դա վերցնում, սակայն էլի կարող եք նշել եւ run-անել այս SQL statement-ը։ եւ դուք կտեսնեք այստեղ computer, camera եւ TV այս երեք կատեգորիաները, որտեղ մենք auto increment-ով ավելացրել ենք։ Հիմա ինչպես նշեցի, մենք ցանկանում ենք relation ստեղծել այս մեր order-ների եւ կատեգորիաների միջև։ Այսինքն եթե մենք գնանք այստեղ այս մեր SQL statement-ը եւ մենք նոր ենք ստեղծել այս table-ը, orders table-ը, այստեղ ինչպես տեսնում եք, մենք ունենք customer ID, որի միջոցով մենք կապ ենք հաստատել user-ի հետ եւ նաեւ պետք է ունենանք category ID եւ foreign key-ն էլի ուղենք դեպի category ID-ն, էլի նույն կեր։ Սակայն մեր այս table-ը մենք արդեն ստեղծել ենք եւ դրա համար create table-ի փոխարեն մենք արդեն պետք է օգտագործենք alter table-ը, այսինքն փոփոխենք այդ table-ը եւ այստեղ գնանք ներքև, այստեղ գրենք alter table, այստեղ գրենք orders եւ այստեղ կգրենք add column, այսինքն նոր field ավելացնենք այստեղ, որը կոչենք category ID, որը կլինի integer, եւ այստեղ պետք է օգտագործենք նաեւ default, այսինքն քան որ մենք արդեն ունենք մի քանի order-ներ, որը գտնվում է մեր այս order table-ներում, մենք պետք է ասենք, թե այդ արդեն այն order-ները, որոնք որ մենք ունենք, թե ինչ արժեքներ տանք նրանց, կամ երբ որ մենք նոր order ենք ավելացնում, սակայն category ID-ն չենք նշում, արդյոք ինչ արժեք այն կարող է ընդունել եւ որպես default, այսինքն default արժեք այստեղ կտանք null, այսինքն դատարկություն դա կլինի եւ նաեւ այստեղ կգրենք add foreign key, այսինքն այստեղ տվեցինք alter table, այս table-ը փոփոխել եւ ավելացրու այս column-ը, այսինքն ավելացրու category ID, որը integer կլինի եւ որպես default նախկինների համար կլինի null, եւ այստեղ կտանք add foreign key, այսինքն այս մեր category ID-ն էլ սարքի foreign key եւ այն կապի այս մեր category table-ի ID-ի հետ։ Հիմա եկեք սա run անենք։ Եվ ինչպես տեսնում եք, այս փոփոխությունը այստեղ հաջողությամբ կատարվեց։ Հիմա եթե այս մեր order table-ը այստեղ refresh անենք, ապա այստեղ կտեսնեք, որ մեր category ID-ն այստեղ հայտնվեց։ Հիմա եկեք էլի այստեղ նախ select անենք մեր բոլոր order-ները։ Եվ ինչպես տեսնում եք, այստեղ այն order-ները, որոնք արդեն նախկինում գոյություն ունեին, այստեղ category ID-ն իրանց համար 0 եղավ, այսինքն դատարկությունը այստեղ պահեց, իսկ երբ որ մենք նոր այստեղ order-ներ ավելացնենք, արդեն category ID-ն կարող ենք նշել դրանց համար։ Օրինակ եկեք տեսնենք հետևյալ insert statement-ը, այստեղ եկեք սա վերցնենք, copy անենք եւ տեղադրենք այստեղ։ Եվ այստեղ տալիս ենք insert into orders, product name, price, customer ID, եւ այստեղ նաեւ արդեն կտանք category ID։ Եվ այստեղ մենք տվեցինք, որ insert orders, product name, price, customer ID, category ID, եւ այս value-ներն ենք, արժեքներն ենք ցանկանում ավելացնել, Dell laptop որպես product name, նրա գինը $560 եւ որպես customer այն կլինի առաջին customer-ը, customer 1-ը, եւ այստեղ category ID-ն էլի տվել ենք 1։ Հիմա եթե մենք այս գնանք այս մեր category-ներում եւ եկեք այս select statement-ը եւս մեկ անգամ run անենք, ապա կտեսնենք, որ առաջին ID-ն դա computer-ների համար էր եւ դրա համար էլ այստեղ մենք ID-ն տվել ենք 1։ Հիմա եթե այս մեր insert statement-ը run անենք, այստեղ տառասխալ ենք արել category եւ հիմա եկեք սա run անենք եւ ինչպես տեսնում ենք հաջողությամբ insert եղավ մեր այս statement-ը։ Հիմա եկեք էլի այս մեր order-ները select run անենք, ապա կտեսնենք, որ այս դեպքում արդեն մենք ունենք Dell laptop եւ այստեղ ունենք category ID-ն, որը արդեն relation ունի մեր category table-ի հետ։ Հիմա այլի եթե այստեղ օրինակ եւս մեկ statement գրեմ, օրինակ այնպիսի category ID գրեմ, որը գոյություն չունի, եւ եկեք այս insert statement-ը էլի run անենք, ապա կտեսնենք, որ այն այստեղ էլի error է տալիս, քանի որ այս category ID-ն գոյություն չունի մեր category table-ում, եւ դրա համար այս relationship-ը կարող ենք համարել, որ հաջողությամբ այստեղ աշխատում է։ Եվ սա էլ հիմնական գաղափարներ այս մեր alter table-ի, երբ որ մենք արդեն ունենք table ստեղծված եւ ցանկանում ենք նրանում ինչ-որ փոփոխություն կատարել, մենք կարող ենք օգտագործել այս մեր alter table-ը, որպեսզի նոր այստեղ column-ն ավելացնել նրա ներսում կամ օրինակ foreign key կապ ստեղծել մեկ այլ table-ի հետ։